Հայաստանի ապագա իշխանությունը ինչպիսին պետք է լինի։ Իհարկե ոչ ներկա իշխանությունները, անգամ մի հոգի չպետք է մնա այս ներկա իշխանություններից ապագայում։ Դե ամբողջ հույսներս կապում ենք հետագայի հետ, բայց ոչ թե այդ խոստացած ապագական։ Ապագան տեսնում ենք հիմա ինչ է։ Մենք որ շատ հույս ունենք, որ նոր եկող գալիք կառավարությունը շատ ավելի հաջող կլինի։ Պետք է որ լավ լինի էլի, քուրիկ ջան։ Ես Մոսկվայից եմ եկել, բայց սիրում եմ իմ հայրենիքը ու հույսով եմ, որ պետք է ամեն ինչը լավ լինի։ Իսկ ներկա իշխանություններին ապագայում տեսնում եք, թե ոչ։ Հա, ինչ ասեմ, ինչ կա տենալու, որ լավ բան չկա տենալու։ Մեր ջահելները սաղ մեղք են մեր, ասա ուզում են լավ կյանք ապրեն։ В общем, տենց բաներ։ Ես ինչ եմ, միշտ պետք է լինի։ Օրենք պետք է լինի։ Որտեղ հիմա ոչ թե բան անօրինականությունը, անբարոյականություն է ինքը։ Օրինակ ես հենց հիմա չեմ կարող ինքը դատախազություն դիմեմ, ոչ մեկը գործ չի անում ինքը։ Ես պլակատով կանգնած եմ ինքը դատարանի բանը ինքը դատախազության դեմը, իրանք բացարձակապես ոչ այդ Վարդապետյանը ուշադրություն ա դարձնում, որ կին ա կանգնած ինքը իրա դեմը, ոչ մի բան։ Եթե բանը մի քիչ շատ ես կանգնում, ասում է բան ա ինքը, քո դատաստանը կտեսնենք, ասում է, քեզ սենց կանենք, նենց կանենք, ու սկսում են սպառնալ ինքը։ Սենց բանը երկիր կլինում ա ինքը։ Մալայց բա ինքը, սպասում ենք բան ինքը։ Ինձ թվում է, որ պիտի լավ լինի, որտեւ այդքան միջազգային բաներ կան, գալիս են, գնում են, ես շատ գիտեմ։ Կարող է լավ լինի, հարցերը լուծվի, խաղաղություն լինի։ Իսկ ներկա իշխանություններին ապագայում տեսնում եք։ Չեմ տեսնում։ Որտեւ խոսքը փոխում է, մեկ ուրիշ է խոսում, մեկ ուրիշ է խոսում, չես հասկանում։ Չգիտեմ։ Ջղայնացած եմ այդ իշխանությունից, ոչ ու փուչ էլ, դե այդքան բան։ Ոչ մի հատ էլ չեմ տեսնում, ազիզ ջան, կներես։ Ես այդ հարցին չեմ կարա պատասխանեմ, բալես։ Ոչ մեկին չեմ տեսնում։ Ավելի լավ է ոչ մեկ չլեն։ Լավ կլինի, надеюсь։ Իսկ ներկայիս իշխանություններին տեսնում եք ապագայում։ Երևի հա։ Չեմ կարա ասեմ, բայց երևի հա, ուրիշ բան չեմ տեսնում, ուրիշ։ Ուզում եմ, որ իմ երկիրը ծլի, ծաղկի, զորանա։ Իսկ ներկայիս իշխանություններին ապագայում տեսնում եք։ Դե հիմա որ կան, դե ապագան իրանց ձեռն է, ճիշտ է։ Իհարկե, հենց հիմա իրանք են։ Կգա մեկ ուրիշը, թող էլի իրանից ավելի լավ է եղնի, ավելի խելոք բաներ անի։ Սրանք չպետք է լինեն։ Իսկ նոր իշխանությունը պիտի ազգային քաղաքականությամբ ավելի շեշտվի եւ կրոնական իհարկե։ Այսինքն այն ինչ սրանք մերժել են, մենք պիտի վերականգնենք։ Այդպիսին եմ ես պատկերացնում։ Ճիշտ դատող, ճիշտ մտածող, ժողովրդի մասին մտածող։ Իսկ ներկա իշխանություններին ապագայում տեսնում եք, թե ոչ։ Չեմ տեսնում։ Չեմ էլ ուզում տեսնել։ Ապագա իշխանությունը առաջինը ազգային շահերի մասին մտածող, լինի ճիշտ դիվանագետ։ Ոչ, իհարկե ոչ։ Ջնջել, միայն ջնջել։ Ինձ թվում է ճիշտ ուղու վրա են, սենց էլ պիտի շարունակվի, որ լավ լինի, թե չէ ուրիշ ճանապարհ չենք տենում։ Ժողովրդավարական միայն։ Իսկ ներկայիս իշխանություններին տեսնում եք ապագայում։ Նախկին իշխանությունների համեմատ երևի թե։ Չեմ կարծում, որ ինքը շատ ճիշտ է, ինձ ես քաղաքամետ չեմ, բայց մենակ նախկինները չլինեն։ Շատ լավ, նորմալ է, էլի մի լավ է, ինչն ա վատ մի քույրիկ ջան։ Ամեն ինչը լավ է, գեղեցիկ մեր, ամեն ինչ լավ է։ Ես գոհ եմ, չգիտեմ։